Ազատությունը իմ հոմանիշն է։ Ես ինձ ազատ կզգամ այն ժամանակ, երբ որ ջեբս փող կա։ Հենց փող չի եղնի, ինչ-որ բանտարկված եղնիմ։ Ինչ որ կալուշնիկնի հետս չունենա, այն որ մի հատ ակոշկա չի բաց է շնչեմ։ Ազատությունը տարբեր ժամանակաշրջաններում մարդիկ դրսևորել են տարբեր ձև։ 90-ականներին մարդիկ ազատ էին այն ժամանակ, երբ որ նստած չէին։ Երեխեքն ազատ կորոշեին, իրանք որ գույնի ռենջերն են։ Իսկ հիմի մարդիկ ազատ կզգան այն ժամանակ, երբ որ կերտան Եգիպտոս, աղջիկները ազատ ինչ կուպալնիկ կուզեն կհագնեն, տղեկները ինչքան կուզեն կխմեն։ Իսկ երեխեքն իրանք ազատ կորոշեն, գունավոր են թե չէ։ Որ երեխու գունավորը ո՞րն է։ Ո՞ւմ է պետք գունավոր երեխեն։ Հիմի մարդիկ շատ ազատ են, բայց մարդու մարմնին էլ է ազատություն պետք։ Հենց մարմնի ազատություն կլսեմ, սենց աչքիս առաջ կու գա իմ բոդի։ Հա, հենց իմ բոդին, հո ուրիշների բոդիները պետք չէ։ Չեն այստեղ բոլորի բոդիներն է, երթան անթերիս, դը բիստ ծառայությունից օգտվին, առանց ցելուլիտ, կուպալնիկ հագնին, ծովերում ֆրֆռան։ Հիմի սաղ քաղաք ազատ մարդ կհագնի։ Ինչ եղա որ սաղ ազատ է։ Չէ, դե պրոստը ճշտեմ է։